Հայաստանում դժվար գտնվի մարդ, շատ քիչ կնեն այդպիսի մարդիկ, որ գոհեն տեղերի շուկայից։ Խնդիրները շատ են և հիմնականում շարքային քաղաքացուն հետաքրքրում է երկու բան՝ գին և որակ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը ինչ բողոքներ է ստանում քաղաքացիներից, ինչ ուսումնասիրություններ է կատարում և ինչ խնդիրներ է կարողանում լուծել։ Պետք է նշեմ, որ իսկապես հիմնական բողոքները, որ մենք քաղաքացիներից ստանում ենք, վերաբերում են գներին։ Դա բավականին ցավոտ հարց է, իսկապես և դրա համար կան ինչպես օբյեկտիվ, որոշ դեպքերում էլ նաև սուբյեկտիվ պատճառներ, ու դեղերի գները մշտապես աճում են, ինչպես և ցանկացած այլ ապրանքատեսակի գներ, մշտապես արձանագրվում է դեղերի գների աճ, այստեղ ուղղակի խնդիրը նրանում է, որ դեղագործական ապրանքները, դեղագործական արտադրանքը այսօր, որ սպառվում է Հայաստանի Հանրապետությունում, այդ ապրանքատեսակների ավելի քան 95%-ը ներկրվում են։ Եվ հետևաբար այստեղ մենք կան որոշակի օբյեկտիվ գործոններ, որ ուղղակի դրանց վրա որևէ ձևով չեն կարող ազդել։ Այսինքն, օրինակ, եթե տեղի ունենում դեղերի գների, միջազգային գների աճ, հա, բնականաբար այդ միջազգային գների աճը արտացոլվում է նաև մեզ մոտ։ Եթե տեղի ունենում փոխարժեքի փոփոխություններ, այդ փոփոխությունները նույնպես իրենց արտացոլումը գտնում են այդ գների վրա։ Բացի դա, գաղտնիք չի, որ այսօր նաև մեր ազգաբնակության միստ վար զանգված ուղղակի նաև սոցիալական պայմաններից ելնելով ի վիճակի չի, գնողունակ չի, և հետևաբար այդ գնային փոփոխությունները, որոնք հիմնականում դրսևորվում են բարձրացումների տեսքով, ցավալի են անդրադառնում նաև նրանց վրա։ Մենք ընդամենը գործ ենք ունենում այնպիսի, կարող ենք միջամտել այն խնդիրներին և այն դեպքերում, երբ որ այդ գնային չհիմնավորված փոփոխությունները տեղի են ունենում գերիշխող դիրք ունեցող սուբյեկտների կողմից։ Մենք իրավասու ենք մեր օրենսդրությամբ մեզ վերապահված իրավասությունների, լիազորությունների շրջանակներում կիրառել պատասխանատվության միջոցներ։ Եվ ես կարող եմ ասել, որ շուկան մեզ համար բավականին կարևոր նշանակություն ունի, որտև ինքը սոցիալական կարևոր նշանակություն ունի նաև։ Վերջին 4 տարիներում մենք այս կամ այն կերպ յուրաքանչյուր տարի ունեցել ենք գործեր, որոնք առնչվել են դեղերի շուկային և նաև կիրառվել են պատասխանատվության միջոցներ տնտեսվարող սուբյեկտների նկատմամբ։ Դրանք կանդրադառնանք, բայց գիտեք, որն է հետաքրքիր, ոչ միայն դեղերի շուկայում, այլ ընդհանրապես մեզ մոտ սովորաբար միջազգային շուկայում տեղի ունեցող յուրաքանչյուր թանկացում, հա, այդ նման զարգացում կայծակնային արագությամբ հասնում է Հայաստան, և միանգամից, եթե այնտեղ լսում են բան թանկացել, անմիջապես այդտեղ չնայած պահեստավոր բաց ապրանք ունեն, բայց թանկանում է, բայց երբ որ միջազգային շուկայում տատանումները հոգուտ էժանացման են, այդ դեպքում մեր մոտ նկատելի չի, կամ գուցե այնքան քիչա, որ չես նկատում նման բանկը։ Մենակ դեղերը չէ, այնտեղ ամեն ինչ գրեթե բոլոր ապրանքները այդպես են, այսինքն բոլոր ոլորտներին նկատելի։ Եվ նաև մի ավելացում անեմ, Սևակ, որ երբեմն, երբ տեղի ունենում գնաց, թեկուզ ձեր նշած օբյեկտիվ պատճառներով, տարբեր դեղատներ, հիմնականում խոշոր դեղատներից հանցերի մասին է խոսքը, դա օգտագործում են, որպես առիթ են օգտագործում, և շատ կտրուկ են բարձրացնում, այսինքն միևնույն դեղը գնաճի պարագայում շատ մեծ գումարի սահմաններում տատանվում է տարբեր դեղատներում, այս առումով ինչքան է վերահսկելի տարբերություններ գների։ Տեսեք, բազմաթիվ հազարավոր անվանում դեղեր են ներկրվում, և դուք էլ նշեցիք, միայն դեղերի շուկան չի, բազմաթիվ այլ շուկաներ էլ կան։ Հիմա պետք է մենք այս դեպքում խոսենք կոնկրետ փաստերով։ 2013 թվականին մենք բողոքների և նաև մեր նախաձեռնության հիման վրա ուսումնասիրել ենք 40 անվանում դեղերի գնագոյացման պրոցեսներ, 2014 թվականի առաջի երամսյակի ընթացքում շուրջ 20 անվանում։ Ես պետք է նշեմ, որ այդ 60 անվանում դեղերի գնագոյացման շղթան սկսած ներկրումից վերջացրած մեծածախ մանրածախ իրացմամբ, այս ուսումնասիրության արդյունքում անհամաչափ փոփոխություններ չեն արձանագրվել։ Հիմա ես իհարկե չեմ բացառում, որ կան միգուցե կլինեն դեպքեր, երբ որ այդ ձեր ասած անհամաչափ, անհամադրելի, այսինքն իրացման վերջնական գին, ինքնարժեքի փոփոխություն լինեն որոշակի անհամադրելի էլեմենտներ, տարեր, բայց ամեն դեպքում մեր ուսումնասիրությունները նման փաստեր ցույց չեն տվել։ Եթե կան կոնկրետ փաստեր կոնկրետ դեղերի գծով, ես պիտի խնդրեմ, որ դուք, նաև մեր լսարանը, ովքեր որ մեզ դիտում են, եթե նման միտումներ կան,
բողոքները հասցեագրեն հանձնաժողովին։ Այդ դուք նշում եք, որ եթե կան բողոքները, դիմեք, մենք զբաղվում ենք այդ հարցով, հետաքրքիր է։ Միշտ սպասում եք բողոքների, որպեսզի հետամուտ լինեք հետո հետազոտությունների։ Եթե դուք անձամբ գիտեք, որ կա որոշակի խնդիր դեղերի շուկայում, բայց չկա համապատասխան բողոք, միթե այս դեպքում չի կատարվում հետազոտություն, ուսումնասիրություն։ Իհարկե կատարվում է, ես նման բան չասեցի, մենք ես նաև ասեմ, շատ դեպքերում մենք ինքներս մեր նախաձեռնությամբ ենք ուսումնասիրություններ կատարում, եւ ես կարող եմ բազմաթիվ նման ուսումնասիրություններ կոչել, եւ ոչ միայն գների առումով, որովհետեւ մենք մի բան պետք է հասկանանք, որ ընդհանրապես այդ գնային տատանումները, դրանք ընդհանրապես կարող են լինել հետևանք ինչ որ անառողջ մրցակցային երևույթների։ Եթե դու շուկայում ունես մուտքի խոչընդոտները բացակայում են, շուկայում կան թափանցիկ հավասար հնարավորություններ, գնագոյացումը արդար պայմաններում է տեղի ունենում։ Եվ մենք այս առումով ավելի շատ ուշադրություն դարձնում ենք ոչ թե հետևանքներին, այլ պատճառներին։ Այսինքն մենք ուսումնասիրում ենք ոլորտը կարգավորող իրավական ակտերը, արդյոք այդ ակտերում կան հակամրցակցային քայլեր, քայլերի ուրեմն էլեմենտներ, տարեր, արդյոք շուկայում առկա են մուտքի խոչընդոտներ թե ոչ։ Մենք մեր նախաձեռնությամբ պետք է նշեմ, որ 2013 թվականին բավականին ծավալուն ուսումնասիրություն իրականացրեցինք այդ դեղերի ներմուծման, գրանցման գործընթացների առնչվող, եւ մի շարք նաեւ օրենսդրական փոփոխությունների առաջարկություններ են կարել, որոնք ներկայացվել են եւ կառավարությանը, եւ նաեւ ոլորտի համար լիազոր պատասխանատու մարմին։ Խոսքը զուգահեռ ներմուծման մասին է, եթե կարիք լինի ավելի մանրամասն կարող ենք քննարկել։ 2012 թվականին եւս չեմ մի ուսումնասիրություն հաստատություններում, դեղերով զբաղվող ընկերություններում 100-ից ավելի ընկերություններ ուսումնասիրել էինք ու բազմաթիվ խախտումներ կային, եւ գնումների գործընթաց, եւ մրցույթների հայտարարում, չէ՞, այդ ամենում խախտումներ կա։ Այո, խոսքը վերաբերում էր արդեն պետական գնումների շրջանակներում դեղերի ձեռբերման գործընթացներին, մի փոքր ուղղակի ճշգրտում 130 բուժ հաստատություն ուսումնասիրել ենք, 130 բուժ հաստատության գնման գործընթացները, եւ ընդհանուր առմամբ 300-ից ավել տնտեսվարող սուբյեկտներ էին մասնակցել այդ գնումներին, բավականին ծավալուն, մեծածավալ ուսումնասիրություններ, եւ այնտեղ պետք է նշեմ, որ բազմաթիվ խնդիրներ հայտնաբերվեցին, եւ նաեւ նշեմ, որ մեծամասնապես այդ խնդիրները ոչ թե մրցակցային ոլորտի խնդիրներ էին, այլ վերաբերում էին գնումների օրենսդրությանը, որոնք իհարկե նաեւ բացասական իրենց ազդեցությունն էին թողում նաեւ մրցակցային միջավայրին։ Հա, դասկանա, բայց հիմա եթե նորից ինչ եք կարծում, նույն ուսումնասիրությունը իրականացնեք նույն հաստատություններում։ Հիմա խնդիրները, նույն բաները չեք հայտնաբերել, մեր մոտ ունենք խնդիրները հայտնաբերելուց հետո դրանց վերացման, պատասխանատվության ենթարկելու լուրջ մեխանիզմներ, որ չկնկնվեն այդ չարաշահումները։ Տեսեք, մենք երբ որ ուսումնասիրեցինք 12 թվականին, այդ ուսումնասիրությունը ընդգրկում էր 2009-10-11 թվականներն ընկած ժամանակահատվածը։ Կարող եմ փաստել, որ գրեթե հիմնականում որևէ պետական գնում չէր իրականացվում։ Հիմա դուք վերցրեք նայեք ինչ կար 2009-10-11 թվականներին եւ նայեք հիմա։ Հիմա այսօր կարող ենք նշել, որ բոլոր հաստատություններն էլ, բուժ հաստատություններն էլ ամեն դեպքում մրցույթներ հայտարարում են, եւ այստեղ այդ ուսումնասիրության դրական ամենակարևոր արդյունքներից մեկը դա էր։ Բացի դա, այո, մենք պարբերաբար հետևողական ենք մեր կիրառած նաև վարչական վարույթների արդյունքում կայացված որոշումների կատարմանը, եւ պարբերաբար նաև անդրադառնում ենք, եւ եթե պարզվում է, որ այ խախտում թույլ տված սուբյեկտները նորից չեն վերացնում իրենց իրավախախտումը կամ կրկնում են նորից այդ խախտումը, ապա անպայման նորից անդրադառնում ենք, եւ շատ ավելի խիստ պատասխանատվության միջոցներ են կիրառում, քան առաջի անգամ։ Իսկ ամենամեծ ստուգանքի չափը, որ նշանակել եք միջև այժմ, որն է եղել։ Նկատի ունեք առհասարակ հանձնաժողովի գործունեությունը, չէ՞, դեղերի շուկայում։ Դեղերի շուկայում խոշոր ստուգանքներ կիրառվել են, խոշորներից մեկն էլ նաև մոտ 50 միլիոն դրամի չափով ոլորտի խոշոր ընկերություններից մեկն է ստուգանվել, Նատալի Ֆարմ ընկերություն։ Դե գիտես, դա թե վե ստուգանքը մի քիչ ուրիշ է, օրինակ ստուգանքները ընդ որում տարբեր ոլորտներում սովորաբար ավելի քիչ է, 50 միլիոնը նկատի չունեմ, դա բավական առելի գումար է, բայց այնտեղ կան նաև թվերի մասին է խոսում, որ այդ տնտեսվարողների համար, ներմուծողների համար, արտահանողների համար եւ այլն շատ ավելի հեշտ է այդ ստուգանքը վճարել, հա, այնտեղ կան 100,000, 120,000 դրամանոց ստուգանքներ, որ հաճախ ավելի հեշտ է ստուգանքները վճարել, շարունակել իրենց գործունեությունը, այլ հարց է, թե
տուգանքից հետո, երբ որ մեկ անգամ, երկու անգամ, երեք անգամ խախտումը արեց, հետո ի՞նչ ավելի լուրջ պատասխանատվություն կա, որ մարդիկ պարզապես սկսեն օրենքով աշխատել։ Եվ մի ավելացում էլ կա, ինչ որ քանակ, որ չգիտեմ, այսքան տուգանքից հետո այդ ընկերության գործունեությունը դադարեցվում է կամ կասեցվում է։ Ես անդրադառնում եմ ձեր նշած հարցերին, քանի որ կարևոր հարցադրումներ եք դուք կատարում։ Տեսեք, այստեղ հարցը միայն գումարը չի։ Հանձնաժողովը ինքը ֆիսկալ մարմին չի եւ երբեք նպատակ չի հետապնդում շատ տուգանք կիրառել եւ շատ գումար փոխանցել պետական բյուջե։ Մենք մրցակցությունը կարգավորելու նպատակ ունենք եւ այստեղ միայն տուգանքի հարցը չի։ Մենք ինչ ենք անում։ Մենք նաեւ չենք ուզում այդ բիզնեսը ոչնչացնել, այսինքն կիրառել այնպիսի խոշոր տուգանք, որի արդյունքում բիզնեսը փակվի։ Դրա համար, երբ որ կիրառում ենք պատասխանատվության միջոց, հաշվի ենք առնում նաեւ այդ պատասխանատվության միջոցի հետևանքով ինչ հետևանքներ դա կունենա սուբյեկտի վրա։ Սա մեկ։ Հաշվի ենք առնում, թե այդ սուբյեկտի հագամրցակցային գործողությունների արդյունքում ինչ վնաս է հասցվել մրցակցությանը։ Եթե դուք հետևել եք մեր նիստերին, տեսած կլինեք, որ բոլոր այդ խոշոր նիստ տուգանք ենթադրող նիստերը հրապարակային են։ Մենք հրապարակային ենք անում, որովհետև դրա արդյունքում նաև մարդիկ են իրազեկվում, սուբյեկտներն են ավելի զգոն դառնում եւ այդ նիստերի արդյունքում նաև հավատացեք, որ մեծ վնաս ենք մենք դրանով հասցնում նաև սուբյեկտի իմիջին։ Շատ դեպքեր ունենք, երբ սուբյեկտները պատրաստական են տուգանքը վճարելու, միայն խնդրում են, ասում են, մեզ հրապարակային մի, այսպես ասած, դատա պարտեք, որտեղ դրա արդյունքում էլ են նրանք վնասներ կրում։ Սա մեկ։ Երկրորդ կարևոր հանգամանքը, օրինակ, պետական գնումների ոլորտով, եթե առնչությամբ մենք նայենք, եթե հանձնաժողովը պատասխանատվության է ենթարկում սուբյեկտին, օրինակ, հագամարձակցային համաձայնության կամ գերիշխող դիրքը չարաշահելու համար, այդ սուբյեկտները զրկվում են գնումներին մասնակցելու իրավունքից մինչև 1 տարի ժամկետով։ Դա նույնպես ենթադրում է բավականին լուրջ, ուրեմն, ֆինանսական կորուստներ, այսինքն այստեղ միայն այդ նոմինալ որոշման մեջ արձանագրված գումարը չի։ Եվ վերջապես ձեր հարցադրման հետ կապված, այո, օրինակ, մի քանի անգամ կա ինչ որ քանակ, ուրեմն իրավական որևէ ակտով հանձնաժողովի գործնեությունը կարգավորող, մրցակցությունը կարգավորող, չկա այնպիսի դրույթ ամրագրված, որ հանձնաժողովը իրավասու է դադարեցնել սուբյեկտի գործողությունները։ Երկրորդ, երրորդ անգամ իրավախախտում թույլ տալու դեպքում մենք բնականաբար ավելի խիստ կարող ենք մոտենալ։ Պետք է նշեմ, որ իհարկե օրենսդրությամբ մեր օրենքի 19-րդ հոդվածում արձանագրված է դրույթ, որ երբ որ գերիշխող դիրք ունեցող սուբյեկտը 1 տարվա ընթացքում 2 կամ ավել անգամ է թույլ տալիս չարաշահում, մենք իրավասու ենք որոշում ընդունելու այդ գերիշխող սուբյեկտը բաժանելու, նրա ուրեմն միջոցները օտարելու վերաբերյալ։ Իհարկե պետք է նշեմ, որ առայժմ պրակտիկայում այդ դրույթը չի կիրառվում։ Մարդիկ իսկապես ամենաթատ կարճացեն հիվանդանոցների դեղերից, այդ տարեց մարդիկ, որոնց եւ թոշակ, այսինքն իրենց եկամուտները մի քանի անգամ ավելի քիչ է հաճախ, քան այն գումարը, որ պետքա տան դեղերին, եւ արդյունքում ստացվում է, որ մարդիկ դանակը ոսկորեն հասնում, որ հազիվ կարողանում են դիմել հիվանդանոցային բուժում դեղերի։ Հիմա հարցումներ անցկացրել է Տաթևը։ Տեսնենք, մարդիկ գուցե այս մարդիկ հարցման մասնակիցները ձեզ նաև թեմա են տալիս լուրջ զբաղվելու այդ ոլորտով, կամ գուցե հենց անուններ անգամ տալիս են, չէ՞, դեղերի անուններ։ Տեսնենք, մեր հանրությունը ինչից է բողոքում։ Հիմնականում որ դեղերից է օգտվում, տեղական թե ներկրված։ Դրսի դեղերից են մեծ մասամբ։ Դրսի։ Ինչու՞ է պայմանավորված։ Որտե՞ղ ստեք եղցիկներ շատ ա լինում, ինչո՞ւ պիտի պայմանավորված լինի։ Եվ իսկ դուք բախվել եք այդ խնդրին, որ տեղական դեղը գնել եք։ Ավտովիգեն ա կոչվում, չէ՞, դեղը ցրսկվել է անցած տարի, չի օգնել, որտե՞ղ կեղծած ա եղել։ Տեղականին եմ նախընտրությունը տալիս։ Ինչո՞ւ։ Դե համ ավելի մատչելի են իրենք գնային առումով, եւ նույն դոզա նույնը, տարբերություն չկա։ Ինչո՞ւ կասկածամտությամբ եմ արդեն մոտ։ Ընդհանրապես տեղական շատ քիչ դեղեր կա։ Հիմնական մասը դրանք ես նշեցի ներկրվող, այսինքն արտասահմանյան դեղերը։ Բայց կան իհարկե տեղական դեղեր կար, որոնք շուկայում շրջանառվում են։ Շատ դժվար է, շատ թանկ է։ Մանավանդ որ սիստեմատիկ դեղերը պետք է վերցնենք, դժվարանում ենք։ Շատ թանկ է, թե հենց կակրաս նոր ապտեկայից դուրս եկա անոթների համար, բուժման համար 32,000 փող եմ տվել, բայց ես ինչի թոշակառու մարդ եմ, ինչի տերեմ, որ այդքան գումար տրամադրեմ։ Ահռելի տարբերություն կա այստեղի եւ Մոսկվայի դեղերի միջեւ։ Եթե ես լսել եմ նաեւ, որ
հոկտեմբերի 30-ից նորից թանկացում է սպասվում։ Ես չեմ պատկերացնում հիվանդների վիճակը Հայաստանում ինչ պետք է լինի։ Երբևէ եղել է ինչ որ բուժիշկը ինքը նշանակի դեղ եւ հետո չգիտեմ ինչի հիմա վրա է նման բան, ամեն դեպքում գիտեք ինչպես է, հիմա մենք մարածախ շրջանառության ոլորտում ունենք, եթե չեմ սխալվում, 1500-ից ավել դեղատներ կան, որոնք այսօր լիցենզավորված են եւ գործնություն են ծավալում, եւ յուրաքանչյուր նման առևտրի կետ դեղերի վաճառքով զբաղվող ինքն է իրավասու որոշել, թե դեղերը ինչ գնով է վաճառելու եւ այլն։ Նման տենդենս կամ նման ինչ որ միտում, որ տեղի ունենալու ցանկացում, ամեն դեպքում ես նման ինֆորմացիայի չեմ տիրապետում։ Իհարկե չենք կարող ասել, թե քաղաքացին որտեղից է նման։ Քաղաքացիների ամենաֆորմացիայի հարցումների ընթացքում այն ինչ մեկնաբանի հարցումներ քաղաքացին այդ որ խոսում էր, ինչ էր ավելի շատ նկատում, մարդիկ դժգոհությունները, հուսահատություն կար, ի՞նչ կար։ Նախ ասեմ, որ 99%-ով բոլորը բողոքում էին, այն 1%-ը նեյտրալ կարգավիճակում էր եւ հիմնականում բողոքում էին առաջիններից, երկրորդը որակից, եւ պատճառաբանում են այսպես, որ դեղը գնում ենք, ամիսներով ընդունում ենք եւ օգուտ չկա։ Եվ ու հիմնականում տեղական դեղերի մասին էր խոսքը, այսինքն հիմնական բողոքները որակի առուն վերաբերում են տեղականին։ Այս առուն դուք ինչ կասեք, ինչքանով են, ինչքանով եք հետամուտ լինում ուսումնասիրությունների, հետազոտությունների տեղական դեղերի թեկուս կամ ներկրվածի կեղծը բացահայտելու առումով։ Դրանցով պետք է զբաղվեն համապատասխան պատգամ մարմինները։ Այդ հարցերը ցավոք սրտի մեր իրավասությունների շրջանակից դուրս են, բայց գների առումով նաև կարող եմ ասել, ամեն դեպքում այն ուսումնասիրությունների արդյունքում մենք ենք եկել այդ եզրակացությանը, հաճախ նույն դեղը շատ տարբեր կարող է արտադրվել տարբեր երկրներում, ասենք օրինակ նույն դեղը եթե արտադրվում է Չինաստանում, Հնդկաստանում, ոչ թե ով, այլ անգամներ անգամ կարող է ավելի էժան լինել, այնպես որ այդ գնային տատանումները մասամբ նաև այդ հանգամանքով էլ կարող են պայմանավորված լինել։ Իհարկե նաև ցածր գինը ենթադրում է նաև ավելի ցածր որակ։ Ամեն դեպքում, գիտեք, եթե դեղը դուրս է գալիս շուկա, անպայման համապատասխան մարմինները պետք է անկախ նրանից դա էժան է, թանկ է, այստեղ մարդու կյանքի առողջության հետ մենք գործ ունենք, պետք է շատ ուրախալի լինեն, որպեսզի այդ կեղծ դեղերը որքան հնարավոր է քիչ քանակ։ Մարդկանց տեսակետներ աշխատում ենք տալիս ենք դեղերին, հիմա տալիս են դեղերին, գոնե ինչ որ ունենան, օգուտ ունենան։ Այ օրինակ անցած տարի հրապարակվեց, որ մամուլը գրեց, որ մի արտասահմանյան, այսինքն համաշխարհային ճանաչում ունեցող ընկերություն, որ Հայաստանի շուկայում կար, փակել է իր աշխատանքը, այստեղ ավարտել ու գնացել է մրցակցային քաղաքականության պատճառով։ Հրապարակված էր նաև անուն, ես անչանացի, բայց անաբար տեղյակ եմ նման դեպքեր։ Այո, այո, դուք մրցակցության ինչ նման խոչընդոտներ եք տեսնում, թե ոլորտի կարգավորման հետ կապված, որ մարդիկ պարզապես այստեղ չեն աշխատում, դուրս են գալիս կամ գնում են ուրիշ երկրի շուկա, եւ կամ այդ ոլորտը ինչպես է կարգավորված, արդար մրցակցությունը։ Տեսեք, ես ուղղակի ուզում եմ հստակեցնեմ, ճիշտ ասած տեղյակ չեմ, որ ընկերության մասին է խոսքը, բայց ուղղակի ուզում եմ հասկանամ, ընկերությունը մրցակցությանը չի դիմացել, անհավասար մրցակցության արդյունքում է դուրս եկել։ Եթե առաջի չէ, անհավասար մրցակցության արդյունքում, ոչ թե մրցակցության չի դիմացել, դա իր խնդիրն է հավանաբար, ոչ թե դա համար եմ ուզում հարցը անհավասար, չէ, անհավասար մրցակցություն սխալ է համարել մարքեթինգային քաղաքականությունը, որ վարում է, սխալ է համարել այն, ոչ միայն դա, այսինքն, բայց ավելի շատ սխալ է համարել նա հավասար պայմանները դեղերի ներմուծողների համար, պայմանները հավասար չեն եղել։ Գիտեք, մենք պետք է հասկանանք, նախ հստակեցնենք այդ խնդիրը որտեղից է գալիս, այսինքն որ դեղը ներմուծվում է Հայաստանի Հանրապետությունում, նախ ցանկացած ապրանք, որ ներմուծվում է, անցնում է այդ մաքսային եւ այլն ընթացակարգերով, պրոցեդուրայով։ Եթե խնդիրը եղել է այդ շղթայում, ներմուծման շղթայում, ապա այստեղ հանձնաժողովի դերակատարումը ես կամ հնարավոր անելիքները չեմ տեսնում, որտեղ այստեղ եթե ինչ-որ խտրական մոտեցում ա լինում այդ մաքսազերծման եւ այլ ընթացակարգերի համար, պատասխանատու է համապատասխան մարմինը։ Եթե շուկայում են եղել ինչ-որ անհավասար
ասենք օրինակ այլ սուբյեկտների կողմից դեմպինգային երևույթներ եւ այլն, այստեղ իհարկե մեր անելիքը կա։ Դրա համար ես կխնդրեի հավանաբար եթերից հետո, եթե ունեք տվյալներ, ավելի մանրամասն մեզ ինֆորմացիա տաք, մենք հարցը մի հատ ուսումնասիրենք, անպայման կարողանանք գերիշխող դիրք ունեցողներ կան, ընկերություններ կա։ Տեսեք, մենք շուկայում այսօր ունենք դեղերի ոլորտում ունենք թվով, եթե չեմ սխալվում, 11 ապրանքային շուկաներ, 11 ապրանքային շուկաներ եւ շուրջ 17 տնտեսվարող սուբյեկտներ կան, որոնք ունեն գերիշխող դիրք, այսինքն այս կամ այն, ասենք հոգեմետ դեղերի, ցավազրկող եւ այլը ունեն գերիշխող դիրք։ Այստեղ մենաշնորային ինչ որ իրավիճակի մասին խոսել անգամ իսկ ավել նոր թե, որտեվ այդ դեպքում մենք գործ ունենայինք ընդամենը 1 սուբյեկտի հետ, եւ պետք է նշեմ, որ ամեն դեպքում այդ ճիշտ է, կան խոշոր ընկերություններ, բայց այդ խոշոր ընկերությունների միջև էլ մրցակցություն ընթանում է, այնպես որ չկա այնպիսի մի ընկերություն, որը շուկայում ունի այնպիսի դիրք, որ միանշանակ կարողանա թելադրողի խոսք դիրքերից հանդես գալ։ Ամեն դեպքում այդ խոշորների միջև էլ մրցակցություն ընթանում է ինքնահատմամբ։ Տաթև, ուրեմն ամենակարևոր խնդիրներից մեկը այսօր նաև, բացի այս նշված խնդիրները, ամենակարևորը դեղերի հնարավոր սպասվող թանկացումներն են, որոնք կախված են այս դրոշմապիտակավորման հետ։ 2000 տարվա մայիս ամսին Նախագահ Սարգսյանը խորհրդակցության ժամանակ, կարծեմ խորհրդակցության ժամանակ եթե լավ հիշում, հայտարարեց, որ պետք է ուսումնասիրել դաշտը եւ դեղերի գները իջնեն։ Դրանից հետո տեղի ունեցավ մի համաժողով, ես այդ համաժողովը կարծեմ հանել եմ այստեղ, շրջանառության ոլորտի բարոփոխումների հետ կապված ունիսին էլ համաժողով տեղ ունեցավ, այնտեղ ասացին, որ համաձայն նախագահի հանձնարարականի 20-ից 30%-ով կիջնեն դեղերի գները։ Դրանից հետո եկավ այս դրոշմապիտակավորման նոր կարգը, որը արդեն իր հետ բերում է խնդիրներ եւ հավելյալ աշխատողի եւ գնաճ կարող արձանագրվել, չէ՞։ Եվ այդ քաղաքացին, որ նշեց, ինքը լսել է, որ 31-ից պետք է թանկանան, իրականում հենց կապված է դրոշմապիտակավորման նոր կարգի հետ, այո։ Կառավարությունը սահմանել է նոր կարգ դրոշմապիտակավորման, բայց միևնույն ժամանակ նաև պարտադիր պայմանադրել դեղ արտադրողների եւ ներմուծողների առջեւ, որ գները պետք է չթանկանան, մնան նույնը։ Բայց սա, ինչպես նշեցիր Սևակ, իր հետ բերում է լրացուցիչ աշխատանք, նոր աշխատատեղերի կարիք, որովհետև դրոշապիտակավորումը ենթադրում է, որ մարդկային ռեսուրս, այսինքն ձեռքի աշխատանք է, պետք է հերթով տուփերի վրա դրոշմապիտակավորումը։ Գիտեք, շատ ներողություն, որ ընդհատում եմ, այն որ այո, պետք է այդ պարտադիր դրոշմապիտակավորման ընթացակարգը կիրառվի, ես դրանց տեղյակ եմ, բայց որ ասում եք կառավարությունը պահանջ է նաև դրել, որ դեղերը չպետք է թանկանան, ես անձամբ ծանոթ չեմ եւ կարծում եմ չկա էլ նման իրավական նորմ, ակտ, որով մենք գների կարգավորում ենք, համենայն դեպս այս պահին իրականացնում։ Չէ, կառավարությունը ինքը դրել է այդ պահանջը եւ առողջապահության նախարարությունն էլ եւս շեշտում է, որ սա բերելու է իր հետ մոտավորապես յուրաքանչյուր դեղի համար 2-ից 5 դրամի սահմաններում ինչ որ դրոշմապիտակավորումը, այո, դա մոտավորապես որը չի կարող անդադարնալ գների աճին, այսինքն չի կարող նպաստել դրան։ Ես օրինակ չեմ նկատել, որ ինչ որ բան թանկանա օրինակ 3-ից 5 դրամով ենթադրենք եւ դա արդեն մանրացախ գնի վրա անդրադառնա հենց նույն չափով, այսինքն ավելանում է 3-ից 5 դրամ, կդառնա մի 100 դրամ, հա, հավանաբար մինիմալ չափը դա, մինիմալ չափը։ Տեսեք, խնդիրը ինչու՞ն է, այդ դրոշմապիտակավորվելու է, թե չի դրոշմապիտակավորվելու, դա ըստ էության կարգավորման, ոլորտի կարգավորման առնչվող հարց է, հարկային քաղաքականության հարց է, հարկային վարչարարության հարց է, եւ այստեղ հանձնաժողովը անելիք չունի, որտեվ այստեղ ինչ-որ մրցակցության խնդիր չկա։ Ամեն դեպքում ես որքանով որ ես տեղյակ եմ, այդ երբ որ կիրառվում է այդ պահանջը, պարտադիր պահանջը, այդ 3 մինչև 3 դրամ է արժեքը, հա, այդ պիտակի, այդ պիտակի արժեքը հետագայում նվազեցվելու է տնտեսվարող սուբյեկտների հարկային պարտավորություններից։ Իհարկե, այստեղ նաև մենք սուբյեկտների հետ ենք շփվում, իրենք անհանգստություններ ունեն եւ որոշ դեպքերում պետք է նշեմ, որ օբյեկտիվ են այդ անհանգստությունները կապված զուտ այդ պիտակավորման process-ի հետ։ Խնդիր կա նաև կապված այն դեպքում, երբ որ օրինակ ասենք դեղերը ներկրվում են ինչ-որ տուփով, սակայն հետագայում վաճառվում են ոչ թե տուփով, այլ
բլիստերներով, տաբլետկաներով եւ այլն։ Այս սրանք խնդիրներ են ամեն դեպքում, այստեղ կարծում եմ պետք է համապատասխան լիազոր մարմինները եւ տնտեսվարողները երկուստեք հարցը քննարկեն, որպեսզի փոխադարձ ընդունելի տարբերակի արգելք։ Դասացին հայտարարվեց, որ կարծիքեր կամ գուցե, բայց ամեն դեպքում մասնագիտական տեսակետ էր, որ արդեն հատով այդ հաբեր ծախել վաճառել հնարավոր չի լինի, պետք անպայման մարդը գնի, չգիտեմ, տուփով կամ լիստով։ Կան այդտեղ խնդիրներ, ամեն դեպքում դրանք պետք է երկուստեք քննարկվեն, որպեսզի ամփոփելով ինչ առաջնահերթ լուծման խնդիր ենք տեսնում։ Ես որպես առաջնահերթ լուծում տեսնում եմ առաջինը, որ գնաճը շատ անհամաչափ է եւ գնաճը կարողանա ինչ-որ գուցե դա վերին շեմ հաստատելու մասին է, օրենքով կարգավորելու մասին է, գները, որ այս կարգի տատանումներ չլինեն։ Գների առումով տեսեք, քննարկման հարց է, արդյոք մենք պետք է գնանք կարգավորման, որտեղ նոր նախագիծ կա տեղերի օրենքի շրջանառումը այսօր, այդ նախագիծը այնտեղ նման մեխանիզմներ արձանագրված են, որպեսզի կարգավորվի եւ շեմեր սահմանվեն առավելագույն, նաեւ նվազագույն։ Ես եւ որպես տնտեսագետ եւ որպես մրցակցային մարմնի ներկայացուցիչ կարծում եմ, որ մենք ոչ թե պետք է գնանք գների այդ կտրուկ ուղակի կարգավորման ճանապարհով, այլ պետք է գնանք դաշտը կարգավորող իրավական ակտերի հստակեցման, ավելի թափանցիկ դրանք դարձնելու ուղղությամբ, եւ նաեւ շատ կարեւոր այդ դեղերի զուգահեռ ներմուծման ընթացակարգը Հայաստանի Հանրապետությունում ներդնելու ճանապարհով։